Երեք իշխող կուսակցության գրասենյակում վարչապետ Նիկոլ Փաշինյանի և ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավորների հանդիպմանը քննարկվել է նաև հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանի պաշտոնավարման հարցը։ Խորհրդարանի փոխոսնակը սակայն չհստակեցրեց վարչապետի դիրքորոշումը։ Պատգամավոր Արման Բաբաջանյանն էր անցած շաբաթ Մանուկյանին պաշտոնան կանելու պահանջով դիմել Փաշինյանին, պնդելով, թե հանրային խորհրդի նախագահը քաղաքական ընդգծված կողմնակալ հայտարարություններ է անում։ Ալեն Սիմոնյանը ասաց, չի քննարկվել խորհրդի լուծարման հարցը, սակայն ինքն անձամբ կարծում է, որ այդ կառույցը անիմաստ է և անելիք չունի։ Երբ նայում ես այդ կառույցի պատմությունը, հասկանում ես, որ այդ կառույցը որևիցե պտուղ չի տվել։ Դե գիտեք ինչ, Վազգեն Մանուկյանը ասում է, որ ինքը պատրաստ է հրաժարական տալ, որ եթե վարչապետը չի ուզում իր հետ աշխատել, նախ չեմ հասկանում, ինչի այսքան քննադատություններից և մնացած բանից հետո ինքը հենց ինքը այդ նման որոշում չի կայացնում, եթե ինքը իրեն տեսնում է քաղաքական դաշտում, այսօր ես կարծացի, որ նույնիսկ պատրաստվում է քաղաքականության զբաղվել եւ այլ իր գործն է։ Ինքը Վազգեն Մանուկյանը օրեր առաջ հայտարարել էր, պատրաստ է ցանկացած պահի դիմում գրել եւ հեռանալ պաշտոնից, եթե վարչապետը հրավիրի իրեն ու ասի, որ իրենց համատեղ աշխատանքը չի ստացվում։ Մանուկյանն անդրադարձել էր նաեւ Արման Բաբաջանյանի այն հայտարարությանը, թե հանրային խորհրդի նախագահը զբաղեցնելով ապա քաղաքական պաշտոն քաղաքական հայտարարություններ է անում։ Մանուկյանը դրանք ոչ թե քաղաքական հայտարարություններ, այլ հրապարակային խորհուրդներ է համարել։ Ասել էր, նախկին քաղաքական վերնախավի հետ հանդիպումները ավելի հաճախ էին, այդ պատճառով էլ նման հայտարարություններ չէին լինում։ Ալեն Սիմոնյանը անդրադարձավ նաև շուրջ 40 դար իշխանությանը մաս կազմած և անցած տարվա Թավշյա հեղափոխության արդյունքում այդ իշխանությունը կորցրած Սերժ Սարգսյանի այս իշխանություններին ուղված քննադատություններին։ Սարգսյանը հայտարարել էր, թե վախենում է, մեջբերում եմ անպատասխանատու պոպուլիստների մեր հայրենի ի համար կործանարար քաղաքականությունից մեջբերման ավարտը։ Ես կարծում եմ այնուամենայնիվ վախեցած մարդու ելույթ էր, հա, եւ դա բնական եմ համարում, որովհետեւ հասկանալով, որ այնուամենայնիվ այն ամենը ինչ որ արվել է եւ այն հանձնաժողովը, թեկուս ապրիլյան հանձնաժողովը կամ ենթադրենք ընկերական գործերը, որտեղ իր ընտանիքի բազմաթիվ անդամներ են անցնում, մի օր եւ կարող է գալ եւ կպնի, ես անձամբ ենթադրում եմ, որ մի օր տենց բան լինելու է։ Հոչ էր ասել, ես վախեցած եմ, որտև այնքան բան եմ արել, որ վախենում եմ դրա մասին իմանալ։ Եվ երկրորդը, որը ես նշել եմ, որ իմ համար եւ վստահ եմ շատ շատերի համար ծիծաղալի էր, երբ որ ինքը ասում է, ես որոշում փոխող չեմ, դուք այդ բազմաթիվ որոշումներից տեղյակ եք եղել։ Ձեզ մոտ հարցի առաջանում, եթե ասում են Սարգսյանների ընտանիքը թալան չի եղել բոլորը, վարչապետներ ասում, եւ ասում, դուք էլ ասում եք Սերժ Սարգսյանը վախեցած է իր արածների համար։ Բայց ինչու՞ չի անցնում որևէ քրեական գործեր։ Հարգելի, շատ ու շատ մարդիկ կան, որ հիմա հլը չեն անցնում շատ քրեական գործերով, որովհետեւ իրանց հետ կապված տեղեկություններ չկա։